çorbam bekliyorum. Neyin çorbam? Karı karı bırakır gidene. Sonra şimdi tüm şahı, her kepiç kepiç öğretimden o kontrasa ne şey ki kalırsın ses sağlığına. Martik boş yok, boş mu? Hayatına kurtulun, yan kamış çiğare. Martik bulur haselen, kırtına can, aşağıdan kopur. Ay yer kurtun eskusun ay bu şey. Boş inç, zri, ayette şitir bu. Lataraya, kumara, toç gidesin inç or. Papayı kam, mamayı poğer ne, kam çi gidem inç or. Harstukunler ne, tıran, kontrkan ne, zirke tan, sağlıktan. Bac en inç or, çarçaran kove hasun. En inç or, duk peki, ahtek tıran. Այսինքն երկրորդ նաե որ պետք է հիշեք ամենամեծ բանը դա դժվարությունների հաղթարելն է դժվարությունից ոչ թե պետք է խուսափել կամ հիասթափել ավելի ճիշտ այն հաղթարելը դա ես ինչու սնակ է տալիս ինչու հուշում է կոսմիկական ռազմը մտածում կոսմիկական իմաստությունը որ դու դա ճիշտ անվանում ես երկրորդ Երրորդ ցանկությունը գիտեք որն է ասում են Արիստոտելը Եզոպոսը իզվեսն է Եզոպոսը որ արտաքին շատ ունեց այլ անդակտիստ է ունեց այլ շատ իր լանց է կաշարա է պետ մեզ խորովով հետ մեզ խորոշկերով բայց շատ խելով մարդ է Արիստոտելի ծառան է եղել ինքը Արիստոտելը գունական մեզ փիլիսոփան է Արիստոտելը վիրեր է բերում Ասում է Եզոպոս գնա մեր ամենալավ բանը բեր, որ մենք հյուրասիրենք մեր ուժերին, Եզոպոսը լեզվին է, խնդրեմ ասում ամենալավ բան, ամենալավ բանը սարի։ Որից հետո որը ժամանակ ասում է, դե գնա ամենալավ բանը բեր, էլի գնում լեզվի ապիրան ծավ այսինքն այդ լեզուն, մարդու լեզուն, երբ կարող իրեն բարձրացնել, հասնել ինչ-որ իսկապես, որ հարգանքի արժանի մարդու, և այդ լեզուն կարող է հիջեցնել մարդու, սարձրացնել, դարձնել նա ամպետ մարդ, որից որ բոլորը կարող են զզվել, բոլորը կարող են հեռանալ, բոլորը չուզենալու ընկերություն անել, այդ լեզուն, երրորդն է, դա է, որ ես կուզենայի, որ շատ ճիշտ հասկանայի, որ ճիշտ հասկանայիք, որ ճիշտ օգտագործեք այն խոսքերը, ճիշտ օգտագործեք խոսքը ասած տեղը, ժամանակին ասած տեղը, խոսքը շատ գնահատելի է։